զբոսաշրջությունը հիմնականում սահմանափակվում է շաքի, ջրվեժի, զորաց քարերի, տաթևի, բանկային համալիրի, խնձորեսկի ճոճվող կամրջի իմացությամբ։ Շատ քչերն են ճանաչում պատմական անցյալով, էկոլոգիապես մաքուր բնությամբ, հին ավանդույթներով հարուստ սյունյաց աշխարհի գյուղերը։ Զարմանալին այն է, որ նախագծի իրականացման ընթացքում շատ բան բացահայտվեց մեզ սիսիանցիներիս, անգամ գյուղի բնակիչների համար։ Այս նախագիծը նպաստում է սովորողների արժեքային համակարգի ձևավորմանը։ Սովորողները էլ ավելի կսիրեն հայրենիքը և կպահպանեն այն ավանդույթները, որոնք փոխանցվել են մեզ դարերի խորքից։ Նախագծի համար վերցրել ենք ուսումնասիրության Սիսիան համայնքի ամենահեռավոր գյուղերից մեկը՝ Շենաթավը։ Այն հեռու է նաև զբոսաշրջիկների տեսադաշտից։ Կարծում եմ, դա շատ օգտակար ու հաճելի օրինակ է յուրաքանչյուր սովորողի համար, որի արդյունքում ուսումնասիրվում է իր ազգի զարգացման պատմական ուղին, քաղաքացու դիրքից արժևորվում է Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի երկրի ներկան ու ապագան կերպելու միջավայր։ Նախագծի իրականացման համար ինձ օգնել է կամավորության սկզբունքներով Լիլիա Գևորգյանը և նախագծի պատասխանատուն է 11-րդ տնտեսագիտական հանրասրանի ավագ Լիլիթ Ալեքսանյանը։ Ուսումնական նախագծի աշխատանքի իրականացման ընթացքում ապահովել են հանրապետության պետական նոր չափորոշչի շրջանակներում շրջանավարտից ակնկալվող 8 կարողունակությունները։ Ձևավորվել են 21-րդ դարի ուսումնառության, գրագիտության և կյանքի հմտություններ։ Ընդգրկվել են սովորողներ 10-րդ այժմ 11-րդ տնտեսագիտական և ֆիզմատ դասարաններից։ Ուսումնական նախագծային աշխատանքի տևողությունը 4 շաբաթ 2022-23 ուսի տարվա ընթացքում և ևս 4 շաբաթ 2023-24 ուսի տարվա մեջ։ Թեմաներն են առաջին՝ Շենաթաղ գյուղի Սուրբ Հովհաննես եկեղեցի, երկրորդ՝ Կծուջուր, երրորդ՝ Թեյաբույսեր Դեղաբույսեր և չորրորդ՝ գյուղի ավանդույթները։ Թեմաներին առնչվող առարկաներն են հայոց լեզու, հայոց պատմություն, քիմիա-կենսաբանություն, հասարակագիտություն, ինֆորմատիկա, արվեստ և արհեստ և իհարկե մաթեմատիկա։ Ուսումնական նախագծային աշխատանքի նպատակին սահման է ձևավորել և զարգացնել 21-րդ դարի հմտություններ և նպաստել առարկայական չափորոշիչներում սահմանված ակնկալվող վերջնարդյունքների ձևավորմանը, նպաստել գյուղում զբոսաշրջության զարգացմանը, տեղեկատվությունը հասանելի դարձնել հանրությանը։ Որոշեցինք ստեղծել Տելեգրամյան էլեկտրոնային հարթակ, Շեն, այն դարձնել այցեքարտ տուրիստական գործակալությունների համար։ Մեր աշխատանքը ներկայացնեմ երկու բառով։ Մենք աշխատեցինք 5 անվանարի ամիսներ և այդ ամիսների ընթացքում ձեռք բերեցինք մի շարք մասնագիտական գիտելիքներ, որոնք վստահ ենք, որ ապագայում այս շատ օգնեն։ Մենք այս նախագծային աշխատանքի ընթացքում հասկացանք, թե ինչ կարևոր դեր ունեն գյուղերը մեր կյանքում։ Գյուղերը գրադարան մարում են, մարդիկ ցանկանում են ապրել քաղաքներում, չհասկանալով, որ քաղաքին պահում է հենց գյուղը։ Այս հիշով կոչ ենք անում մի լքեք ձեր գյուղերը, որ շեն մնա այս քաղաք։ Սա մեր լոգոն է, այստեղ կարելի է ներկայացնել մեր բոլոր 4 խմբերը և ինչպես տեսնում եք, Վահանի կենտրոնում անվանակարգն է, քանի որ այն մեզ համար ամենագեղեցիկն է գյուղում։ Պատկերացնենք, որ սովորողները հիմնել են կազմակերպություններ։ Հիմա կներկայացնենք իրենց աշխատանքը։ Խնդրում եմ լինել ուշադրություն։ Յուրաքանչյուր խմբին տրվում է ներկայացման համար 10-ից 15 րոպե ժամանակ, 10 րոպե հիմնականում։ Դուք պետք է իրենց հարցեր ուղեք ներկայացումից հետո։ Խնդրում եմ ուշադրեք, առաջին խումբ Շենաթաղ գյուղի Սուրբ Հովհաննես եկեղեցի։ Ողջունում եմ բոլորին, մենք խաչաթեր ունենք։ Նախ ներկայացնեմ մեր խմբի անդամներին, ապա մեր գործունեության նպատակը։ Մեր խմբի անդամներն են Էլեն Լովեյանը, Էմին Սիմոնյանը, Արման Միրզոյանը, Լիլիթ Ալեքսանյանը, Արեն Մովսիսյանը, Սիանուշ Ստեփանյանը, Ալեն Մովանիսյանը և մեր նպատակն է անհատներին ներկայացնել Հայաստանի Հանրապետության պատմամշակութային կարևոր նշանակություն ունեցող եկեղեցիներին։ Եվ մեր առաջին եկեղեցին, եւ մեր առաջին դրությունն է Շենաթաղի Սուրբ Հովհաննես եկեղեցին։ Եկեղեցիները մեր ժողովրդի պատմության ամբողջական մասն է։ Եվ շատ կարևոր է, եւ շատ կարևորագույն մասնիկ է։ Եվ շատ ցավալի է, որ մենք տեսնում ենք այդ եկեղեցիները ամբողջական վիճակում։
Գարեր շրոմյակ հայրը պայքարել են հարավոր թշնամների դեմ, որպեսի հայ առաքելական եկեղեցին կանգնում ունեմ, իսկ հիմա մենք ուղղակի օրեն տեսնում ենք, ինչպես է այդ ամենը վերայում։ Մեր խումբի գլխավոր հիմնախնդիրն է անել այնպես, որ մեր օպերի ու մեր սենդակիցների Ապա Ծարյան գնով պահված գանձը չմնա պատմության մոռացված էջերում և չլինի ամբողջական հնչակում։ Մենք հասկացել ենք քննարկական հարց ու հասկանալու համար, թե ինչ մեզ են արդյունք վերաբերվում կիսական կամ քանդվածի գեղեցկուհին։ Հարցողների 75% իգական սարի ներկայացուցիչները գերակշռում են մինչ 17 տարեկանները, հետո 18-ից 20-ին, այնուհետև 36 և ավելի։ Մեծ մասը Հայաստանից էին, միայն 2% հարցերից։ Հարցողների 56% կարևորում են Հայաստանում պահպանմունքային կոթողների կանգուն դալու դերը, 79% գիտեն կիսական եկեղեցիներ, իսկ 90%-ը ցանկանում են, որպեսզի դրանք վերականգնվեն։ Որակական հարցնանալով մենք ուսեցինք գյուղացիների հետ, գյուղի ծանոթ մարդկանց հետ, հարցրինք, եթե մեր ծրագրի իրավիճակում ենք գտնենք բարարարների, արդյոք գյուղացիները պատրաստ են դրամադրել անհրաժեշտ գումարի կողմից 10%-ը, նրանք պատասխանեցին, որ նույնիսկ պատրաստ են աջակցություն ցուցաբերել շինարարական աշխատանքներում, և եթե այն վերականգնվի, նրանք անտարբերության չեն մատի, քանի որ ցանկանում են գյուղի գերազանցի տեսնակապին բարեկարգել։ Կազմակերպության վրա մակրոմիջավայրի ազդեցությունը ուսումնասիրելու համար գերել ենք տեսել մատրիցա։ Այժմ մակրոս ներկայացնեմ ոլորտների կարևորագույն կետերը։ Քաղաքական գործոններից հատկապես կարևոր են քաղաքական կայունությունը, ինչպես նաև պատերազմի հետևանքով արտասահմանցիների ներոսկը Հայաստան։ Եկեղեցու վերականգնումը լինելու է ոչ միայն տեղացիների, այլ նաև ողջունչությունների համար։ Տնտեսական տեսանկյունից ողակյորեն ազդում են հողային և ջրային ռեսուրսները, ինֆլյացիան, առևտրային և շուկային ցիկլերը։ Տնտեսական առմամբ կարևոր են էթնիկ կրոնական գործոնների, ինչպես նաև կարևոր է օգտվել գովազդի և հրապարակայնության հնարավորությունից։ Տեխնոլոգիական ոլորտում պետք է օգտվել տեխնոլոգիական մրցակցային զարգացման հնարավորություններից։ Իրավական տեսանկյունից կարևոր անվտանգությունը և իրավական օրինական պայմանագրերի առկայությունը, իսկ հնապահպանական ոլորտում ազդում են հնական ադեպտեր։ Ներկայացնեմ մարքեթինգային հետազոտության հաջորդ փուլը մրցակիցների վերլուծությանը։ Միանշան կյուղաքանչյուր կազմակերպության անհրաժեշտ է հետևողական լինել մրցակցային այն դաշտի անդեմ, որտեղ նա ծավալում է իր գործունեությունը։ Մենք խնդրել ենք երկու եկեղեցի և ուսումնասիրել դրան։ Առաջինը Սյունիքի մարզի Տաթևի բանկն է, այն միջնադարյան բանական համալիր է Հայաստան։ Երկրորդը Վանալերջի ախտամարկոսում գտնվող եկեղեցին է, հայ ճարտարապետության կոթողներից մեկը։ Այն հիմա ծառայում է որպես թանգարան, իսկ Տաթևի բանկը զբոսաշրջային կենտրոն է։ Այժմ կներկայացնեմ մեր մարքեթինգ միքսը, առաջին և թերևս ամենագլխավոր բեն պրոդուկտն է, կարճ մեր ծառայության կարագիրը։ Խաչաթևը Հայաստանում կազմակերպություն է, որը անհատին հնարավորություն է տալիս ծանոթանալ Հայաստանի Հանրապետության պատմամշակութային կարևոր նշանակություն ունեցող եկեղեցիներին։ Խաչաթևը Հայաստանում առաջարկում է Շենաթաղի Սուրբ Հովհաննես եկեղեցու 3 դեպ փոքրիկ մոդելներ, որոնք սպառողում հնարավորություն են տալիս ծանոթանալ եկեղեցու տեսքին։ Երաջով համակարգչային ժրակրի այս տեսման համար ուշանումներ կատարեցին և օգտվելով դրեն դեր ծրագրից կարողացանք ստեղծել եկեղեցու նմուշների 3D գրաֆիկան, իսկ կտրելու և տպելու լավագույն արդյունքների համար մեզ օգնեց կուրա ծրագիրը։ Երկրորդին Պլեսնես, Սուրբ Հովհաննես եկեղեցին գտնվում է Շենաթաղ գյուղի կենտրոնում, գյուղապետարանից 5B հաջորդ մասնիկը Քրայսին, գնագոյացում։ Մենք աշխատել ենք 3 հետ միջով և տպել ենք եկեղեցու նմուշների, եկեղեցու փոքրիկ նմուշները, ավելացրել ենք մանր քարեր, որպեսզի ավելի բնական տեսք ունենան, նյութերի վերանդնում ծախսել ենք 3600 դրամ, մեկ հատի գինը կարժենա 1500 դրամ, իսկ մեկ հատի հաշվով շավի դրկազմում է 600 դրամ, 5-ի վաճարկի դեպքում 2400 դրամ։ Հաջորդը Պրոմաշինն է, առաջնահատվածը ներառում է վաճառքի կազմակերպում, գովազդ, հասարակական կապերի ապահովում և վաճառքի Պրոմաշին։ Awareness Pool-ում հասարակությանը դարձնելու համար ակտի գործունեություն է ծավալելու բասարակության կազմակերպությունները, նաև ինֆլուենսերների միջոցով։ Consideration Pool-ում համագործակցեք տուրիստական կազմակերպությունների հետ։ Consideration Pool-ում գովազդներ եք տեղադրելու գովազդային վահանակների վրա, ինչպես նաև զբաղվել ենք ինքնագովազդով և վերջում շարունակել ենք վարել մեր նախկին քաղաքականությունը։ Հիմա ներկայացնեմ պրոցեսը, մեզ ուտարող հարավաճացել և գնացի ուսումնասիրել տեղանդրդերաներ հավաքեցինք և սկսեցինք մշակել ստացին մեր ծանկալի արդյունքը, այժմ ներկայացնում են ձեզ և հարկրելով հետատարձ կա։ Այսպիսով Խաչաթև խումբ ավարտեց երաշխատանքի ցուցադրումը։ Եվ ինչպես արդեն նշվել էր, եկեղեցին հայ ժողովրդի մի մասն է և մենք առանց մեր եկեղեցու հայ հավաքի մեջ ներկայացնում ենք։ Ուսով ենք, որ ձեր դուր եկավ մեր
Ավելեմ, որ ճիշտ է, ԿԿՄՍ նախարարությունը գտնում է, որ քանված եկեղեցիները արժեքավոր են ինքնությամբ, բայց պակաս կարևոր չէ դրանց պահպանությունը։ Եկեղեցու շրջակայքը ունի խոտերից եւ աղբից մաքրելու կարիք։ Մենք փորձեցինք ինչ որ բան անել, բայց մեզ չհաջողվեց տարածքի անանցանելիության պատճառով։ Կարծում եմ, դա կարելի է իրականացնել գյուղում ապրող երիտասարդների եւ տղամարդկանց միջոցով։ Երեխաների պատրաստած մոդելները ցույց են տալիս, թե ինչպիսին են ուզում նրանք տեսնել, թեկուզ քանդված եկեղեցու շրջակայքը։ Ուսանող հաջորդ այցելության ժամանակ կտեսնենք ավելի բարեկարգ տարածք։ Ես ուզեի մի նմուշ վերել Այսինքն դուք ինչպես եք
հավելա 76 մեջ երկրաշարժի պաշարով, այն պատկերվում, որ քարերը ազատ են որպեսի տուրիստները կարողան տեսնել 76 հանության մեծ անութանալ, և նախատեսնել, որպեսի շրջակայքը ավելի բարեկարգ սարքնի, ավելացնենք նստատեղեր և ծառեր ընկնենք վետեղ։ Կանաչապարք։ Կանաչապարք։ Առաջարկում ենք, որ մեզ օգնեն, մենք կարող ենք դա իրականացնել։ Եթե կարելի է ասել, մենք ունենք ահաբեկվես պայմանության, մշակույթի նախարարությունը ցույց բնակավայրի եւ երեսին արդեն նախագծային նախարարային պաշտպանության ամեն ինչը պատրաստած, տենդեր են նույնիսկ հայտարարել, մասնակցող չկա, որովհետեւ դա մասնագետի գործ է, ուղղակի քարքարի վրա դնելու գործ չի։ Ուրեմն, ստիպելով, խնդրելով, զոհելով մեր ընկերներից մեկին համոզել ենք մտել այդ տենդերի մեջ, չգիտենք վերջին ինչ ա լինել, բայց մինչև այդ ամեն ինչը սարքել է, շատ դառնա նախաձեռնություն, բայց եթե պետքի սկսենք զրուց, նախ պետք է սեսմիկությունը որոշենք, եթե գիտեսու։ Դուք կարող եք մի հատ քար ուզեք գետնի վրայից վերցնեք, բայց մի գրամ թեկուս այդ քարի վրա նախուսկա կա, եկեղեցու մնացած պատերն է կարող լինի։ Այսինքն նախ առաջին պետք է որոշենք սեսմիկությունը, երկրորդը պետք է ունենա մշակույթի նախարարության կողմից գործողություն, երրորդը նախագիծ, չորրորդը նախահաշիվ, հինգերորդը մասնագետ։ Տարածքը բարեկարգելը կարելի է, դա հնարավոր է։ Հնարավոր է, բայց ամբողջ խնդիրը նրանում է, այդ քարերը ինչ որ կապված է իր կողմը, դա արդեն ինքը իրանով արժեքը։ Ո՞նց մենա այդ է, բայց այն խոտերը, դա ուրիշ է։ Մատաղ են արել, մատաղի հետևանքները լցված են այդտեղ, մի խոսքով։ Կներեք, բայց աշխատեց։ Այո, դա մի քիչ։ Տարածքը բարեկարգելու համար ես ողջունում եմ։ Մենք եթե կարանք ձեզ օգտակարինենք, պատրաստենք օգտակարինելու, իսկ ավելի խորքային մշակույթի նախարարության հետ պետք է աշխատենք։ Պարզապես բարձրաձայն մենք։ Երկու տարի և ավելի տևեց ուծի եկեղեցու սեսմիկությունը որոշելու համար։ Ես գիտեմ, որ խնդիր կար անվագոտի սուրբներ, որ չէին դուր տալիս նախարարությունից, ասում էին իրանության, բայց պահպանելը խիստ անհրաժեշտ է, եթե տանիքը կարող է դրուզվի, ուրեմն պետք է անհրաժեշտ բոլոր դա, դրա մասին նա խոսքը նաև։ Եղավ, շատ շնորհակալություն։ Եթե կարելի է, ես նախ շատ ողջունեմ միջոցառում եւ շատ ողջունել եմ, որ սկսել եք հենց Սիսիանի ամենահեռավոր գյուղերից Շենաթավից, որի հրություններով մշակութային բարերով բազմաթիվ նմուշներ ունի։ Նախ պետք է ճշտվի, տվյալ եկեղեցին իրականում գրանցված է հնությունների պահպանության վարչությունը, թե չէ։ Երեխաների գործը իրականում ողջունել եմ, ես հենց նրանով, որ փորձում եմ հայտնի դարձնել, որտեղ մենք Սիսիանում ենք պոտենցիալ շատ վայրեր ունենք մշակութային, որոնք իրականում հայտնի չեն այսօր եւ իրականում լույս տեսող մասին գիտեմ, զորացվել են շատ հիդրվեր։ Պետք է փորձենք այդ ուղղությունը, կոնկրետ ձողեր տան ուղղությունը զարգացնենք, որտեղ իրականում մի օրվանից ավել տենելու կան այդ ուղղության վրա, որ նախանց եւ այլ երկրներ մոտավորապես ունենք 5-6 եկեղեցի բազմաթիվ սրբավայրեր, որը հաստատ ուստի մի օր քիչ ա լինելու տեսնելու, չի մի օր չի բավարարել։ Հետևաբար, երբ որ մենք տուրիստին կարողանանք մի օր պահենք Սիսիանում, մի օր կարողանանք Սիսիանի հյուրանոցները աշխատացնել և ենթակառուցվածքները, և ամեն դեպքում շատ ողջունել է, և հենց նրանով, որ փորձում ենք ճանաչելի դարձնել առաջ։ Շնորհակալություն։ Կարևոր է, որ ձեզ մեր նախագծի վրա աշխատում այս թիմը, ինչ կարծիք ունեք, ինչ այսպեսի զգացողություն է, ինչ նախագիծը և ինչ տվեց ձեր նախագիծը հետո, այսինքն դուք կարողացաք վերել ձեր մեջ գալ այն հնարավորի, որ մեր երկրի անհրաժեշտ մասնակիցներ և հետագայում արդյոք դուք ձեր ուշադրությունը կկենտրոնացնեք նախագծից հետո, մանձավ, դպրոց նախարարվեցից հետո, ինքանով հասկացան պարտադրությունը ցրկացած, որ մեր մասնակիցները պետք է մասնագետների բացակայության չլինելու պատճառով այս սպենզական մշակութային վայրեր գուցե եւ շատ ունենան, որպես մորալան ինքներս
Ջուրը տարայի մեջ երկար պայլու դեպքում կորստում էի որոշ հատկությունը։ Աղբյուրը կառուցվել է անվանի երկրաբան Եգոր Միրզայարությունյանի հիշատակին 1981 թվականին, քանի որ նա ուսումնասիրել է կծուջերի բավարարություն։ Գլխավոր երկու հետազոտությունները կատարելուց հետո որոշեցինք ուսումնասիրել մրցակից համարվող կազմակերպությունների աշխատանքը։ Դա դիանքային ջրերի գործան արտադրում է հանքային ջրը և գազավորված լիմոնատներ։ Հանքային ջրերի իմպելասրա ջերմուկում։ Ընպելասրահում 5 տարբեր ջերմաստիճանի ջրեր են, հոսում են 30 աստիճան Ցելսիուսից մինչև 54 աստիճան Ցելսիուս։ Ջերմու գրուպը հանքային և աղբյուրի ջուր արտադրող խոշորագույն ընկերությունն է Հայաստանը։ Ավելի լավ ծանոթանալու համար այցելեցինք Դատնի հանքային ջրերի գործարան և տեսանք, թե ինչ ճանապարհ է անցնում ջուրը մինչև շշալություն։ Բոլոր ուսումնասիրությունները թույլ են տալիս ավելի խորքային նայել մեր առջև դրված խնդրին և ավելի հեշտությամբ ենք լուծումներ գտնում։ Նշենք նաև, որ Դատնի հանքային ջրերի գործարանը չի օգտվում կծուջուր կոչվող աղբյուրի ջրից, այլ շենաթաղկյունում գտնվող մեկ այլ աղբյուրից, քանի որ կծուջուր կոչվող աղբյուրի ջուրը համեմատաբար ավելի կոշտ է և շատ ձիտման կարիք ունի։ Կազմակերպության վրա մակրոմիջավայրի ազդեցություն ուսումնասիրելու համար իրականել ենք ֆեստը Մատրիցը։ Այժմ հակիրս կներկայացնեմ ոլորտների կարևորագույն կետերը։ Գլխավորը քաղաքական գործոններն են, մասնավորապես էկոլոգիական բնապահպանական խնդիրները և պատերազմի հետևանքով արտասահմանցիների ներհոսքը Հայաստան։ Տնտեսական տեսանկյունից կարևոր են սպառողների վստահությունը, հողային և ջրային ռեսուրսները։ Սոցիալական առումով կարևոր են սպառողների վերաբերմունքի կարծիքը, ինչպես նաև գովազդը և հրապարակայնությունը։ Տեխնոլոգիական առումով, տեխնոլոգիական ոլորտում կարևոր են արագհետազոտությունների ֆինանսավորումը և հասանելիությունը։ Իրավական առումով կարևոր են սպառողների անվտանգությունը, առողջությանը վերաբերող օրենքներ, իսկ բնապահպանական տեսանկյունից բնապահպանական քաղաքականությունը, կլիման, աղբյուրի տվյալների առկայությունը և հնարավոր համավարակներ։ Ելնելով այս մատրիցի ուսումնասիրության արդյունքներից, կազմելենք ռազմավարական պլանավորման ամենակարևոր մատրիցը՝ SWOT-ը։ Մեր ժողով կողմերն են այն, որ կծուջը գործանային չէ, բուժում է սրտանոթային հիվանդություններ և ասպարը։ Թույլ կողմերից մեկն այն է, որ ջուրը վնասում է ստամոքսալեքային հիվանդություններ ունեցող անձանց, իսկ մյուսը տարածման խնդիրն է, քանի որ աղբյուրը գտնվում է քաղաքից ամենահեռու գյուղում, տարածման համար հնարավորություն կարելի է դիտարկել աշխարհում
մեծանալը, սպառնալիք է հանդիսանում այն, որ ինչ-որ բնական կամ մարդկացի երևույթների պատճառով հնարավոր է ջուրը փոխի իր բավարարությունը։ Մարքեթինգային ռազմավարություն։ Այժմ կներկայացնեմ մեր մարքեթինգային ռազմավարությունը։ Մենք մեր առաքելությունն ենք համարում յուղի բնական աղբյուրների հետազոտումն ու հարայնացումը։ Մեր նպատակն է ծանոթացնել մարդկանց յուղի բնական ջրերին, դառնալ վստահելի, դառնալ գործընկեր, ով համատեղում է օգտակարն ու համեղը։ Մեր արժեքներն են վստահելի, լուսալի, հասանելի, յուրահատուկ օգտակար բուժիչ։ Հաջորդը սեգմենտավորվում է, որը կատարենք ժողովրդագրական, աշխարհագրական, հոգեբանական և արքային մեթոդներով։ Սեգմենտավորման մեջ հաշվենք հարել հետևյալ չափանիշները։ Չկա տարիքային սահմանափակում, կարող են օգտվել բոլորը ցանկության և կարիքի դեպքում, անձինք, ովքեր ապրում են Հայաստանում, հետաքրքրված են ջրի անսովոր համով և բուժիչ հատկություններով, մարդկանց են խումբ, ովքեր առաջնային են համարում իրենց առողջությունը և սիրում են ամեն ինչից օգտվել չափավոր։ Հաջորդը թիրախավորումն է, որտեղ թիրախնդրել են 40 տարեկան բարձր տարիքային խմբի ներկայացուցիչներին, քանի որ ունենում են սերտամթային հիվանդություններ, ընտրել են Հայաստանի Հանրապետության տարածքում ապրող անձանց, ովքեր սիրում են հանքային ջրեր, ընտրել են վստահող և հետաքրքիր համեր նախընտրող անձանց։ Հաջորդը դիրքավորումն է, մենք տեսակով խնամող ենք և դիրքավորման այս տեսակի կարգախոսն է Սիրիլ Արևային այնպես, ինչպես է։ Հաջորդը ինքուրի, այժմ պատասխանենք ինք գլխավոր հարցերին։ Մեր կազմակերպության անունը ակնաղբյուր է։ Այն նախատեսված է բոլոր ցանկացողների համար, հատկապես սիրտանոթային հիվանդություններ ունեցողների։ Առաջարկում ենք կարիքի և ցանկության դեպքում ընտրել մեզ։ Մեր գույները սևի և կապույտի երանգներն են, մեր նպատակն է անհատներին ծանոթացնել գծուճի օգտակար և վնասակար հատկություններին։ Ինչ ուտել ենք, նախ մեր ջուրը հասանելի է բոլոր, գործարանային չէ, անսպառ, բուժում է սիրտանոթային հիվանդությունը, և այն կարելի է օգտագործել առօրյան, կամ խմել պարզապես ծարավը ագեցնելու համար։ Բայր պերսոնա հետազոտության հաջորդ փուլը։ Որպես բայր պերսոնա ընտրել ենք երկու հոգում, նրանցից առաջինը չի օգտագործում հանքային ջրերը բուժիչ նպատակով, իսկ երկրորդն օգտագործում է։ Առաջին բայր պերսոնան Սիսիանի համայնքի ղեկավար Արմեն Հակոբյանյան։ Հաջորդ մասը կազմում է Place-ը, տեղ աղբյուրը գտնվում է Շենաթար գյուղում դպրոցի և հիմնապետարանի հարևանությամբ, գյուղ մտնող ճանապարհի աջացածը կա համեմատաբար թեք ճանապարհ այդ ճանապարհով կտեսնեք աղբյուրը։ Հիմա ներկայացնենք Թամաշոն Գովազդ, այն առաջտա որպես իրազեկում, որպեսի վերկայքերի և զբոսաշրջային կազմակերպությունների իմանալ մեր մասին, Conversation Zero-ից, Գովազդը փորձում ենք համագործակցել և մասնակցություն ունենալ փառատոնների ժամանակ, որպես նկատառում Consideration կարևոր է Գովազդը համացանցում և ուտետային տարբերակով, և վերջում Loyal, բարենակի քաղաքականություն, այժմ կարող եք տեսնել մեր Գովազդը։ Սկզբում ծնվեց գաղափարը, դրանից հետո հետազոտեցինք ջուրը, առանձնացրինք նրա օգտակար և վնասակար հատկությունները, շշալցրինք, իսկ այժմ ներկայացնում ենք այն։ Վերջում կապահովենք հետադարձ կապը։ Վերջ, ավարտվեց մեր խմբի ներկայությունը։ Շնորհակալ ենք ուշադրության համար, եկեք ճանաչենք մեր ժողովուրդն ու օգտվենք հնության կողմից տրված վարիքներից։ Մեզ ասեցին, որ 75,000, մինչև 100,000 պետք է մուծվի, որպեսզի ջուրը մանրազնի իսկական փորձաքննության դարձնի։ Եվ քանի որ տեղափոխելիս օր է անցնում, տեղափոխելիս ջուրը իր հատկությունները կորցնում է, մենք էլ այսօր կորցնենք թարմերը ձեզ համար, որ օգտվեք ջուրը։ Բայց երբևէ չի ենթարկվել փորձաքննության։ Գուցե արել են տատին արդարել, ճիշտ ասած մենք տատնի գործարանում հարցրեցինք, ինքը զտման կարիք շատ ունի, կոշ ջուրը ավելի, դրա համար իրանք այդ աղբյուրից չեն օգտվում, մյուս աղբյուրից, մյուսն էլ երեք անգամ զտվում է ջուրը, բայց երեք անգամ զտվում է։ Եվ երեք ամիսը մեկ, չորս ամիսը մեկ, իրանք նորից ուղարկում են ջուրը փորձաքննության, որովհետև հնարավոր են ընթացի փոփոխություններ ունենք։ Այսքան է, հարցու պատասխան։ Հանձրել մարձ էր տեղ համեր երկերջից։ Այո։ Նմանատիպ ապետ է Սիսիանը միշտ էր ուտեղ եկրը։
շատ ավել են, ինքը էլ բուժի ճարտությունը, բայց ավել են պատմական պատմությունը։ Պիտի լինի չափավոր, որովհետև շատ օգտագործելու դեպքում լսեցի ատամնակարեր, Ստամբուլ Աղեկանի եւ այլ խնդիրների մասին։ Չկա հարցեր։ Հարցողների մեծամասնությունը կազմում են ինքնական սեռի ներկայացուցիչները։ Նրանց մեծամասնությունը համապատասխանում է մինչև 17 տարեկան ընդունած խմբին, հիմնականում Սյունիքի մարզի բնակիչներ, ինչպես նաև եղել են Երևանից, Տավուշից և այլ տարածաշրջաններից։ Հարցողների մեծամասնությունը մասամբ են տեղեկացված դեղաբույսերի առողջարար հատկություններին։ Դրանց օգտակարության մասին համապատասխանաբար ավելի շատ լսել են մարդկանցից, տեղեկացել գրքերից ու համացանցից, իսկ մարդկանց համեմատաբար ավելի փոքր խումբը երբևէ չի լսել։ Բնական թե են նախընտրում հարցողների 49%-ը, 30%-ը հավելումներով, 11%-ի համար տարբերություն չկա, թե ինչպիսին է, 10%-ը նախընտրում է երկուսներ։ Թեի պատենտավորման դիզայնը կարևոր է հարցողների 38%-ի համար, կարևոր չէ 62%-ի համար։ Հարցողների մեծամասնությունը կարևորություն է տալիս դեղաբույսերի օգտագործմանը և օգտագործում է առօրյա կյանքում։ Նրանք պատրաստ են ավելյալ գումար վճարել իրենց առողջությունը բարելավելու համար։ Մոլորակական հարցում կատարել են շինարար գյուղի բնակիչներից, ինչպես նաև մարդկանցից, ովքեր ունեն տեղեկություն գյուղի վերաբերյալ։ Հարցման համար շնորհիվ ստացել ենք հետևյալ արդյունքները՝ շինարարում 120 տեսակի ծառայություններ և 160 տեսակի խոտաբույսեր։ Որոշ հիվանդությունների հակասացված են այդ դեղաբույսերը։ Գյուղացիներ դրանք օգտագործում են իրենց առօրյա կյանքում, ինչպես նաև նշանակում են հիվանդությունների բուժման համար։ Գյուղացիները նաև օգնեցին մեզ, տրամադրեցին իրենց դեղաբույսերից, նաև ասացին, որ պատրաստ են համագործակցել դեղաբույսերի վաճառքով զբաղվող տարբեր ընկերությունների հետ։ Նաև գրանցված են կարմիր գրքում որոշ դեղաբույսեր։ Այժմ ներկայացնեմ մարքետինգային հետազոտության հաջորդ փուլը։ Մենք ուսումնասիրել ենք հետևյալ կազմակերպությունները՝ Մոմուտի, Ագոս Ագրոպրոդուկտսը, Չայչիրեր։ Այս երեքը կազմակերպություններ են, որոնք նմանատիպ ծառայություններ են լացում, հետևաբար համարվում են մեծ մրցակիցներ։ Չնայած նրանց ավելի հայտնի և փորձառու իրենին, նրանք նույնպես ունեն թույլ կողմը և նրանց գործունեությունը խորհրդեց ուսումնասիրելը, ինչ թույլ տվեց կատարել կարևոր որոշումներ։ Կազմակերպության դրամական միջավայրի ազդեցությունը ուսումնասիրելու համար կատարել ենք տեսել մարտիցը։ Այժմ հանգիշ կներկայացնեմ ոլորտների կարևորագույն կետերը։ Թերևս ամենակարևորը քաղաքական գործոններն են, մասնավորապես էկոլոգիական բնապահպանական խնդիրները և առևտրային սահմանադրումները։ Տնտեսական տեսանկյունից ուղղակիորեն ազդում են ինֆլյացիան, բնակչության և առավելապես գործընկերների քանակի աճը, շուկայական և առևտրային ցիկլերը և փոխանակումը։ Սոցիալական տեսանկյունից կարևոր է առկայությունը փառատոների ընթացքում, սպառողների վերաբերմունքն ու կարծիքը, նախապատվության հնարավորություններին, ինչպես նաև գովազդն ու հրապարակայնությունը։ Տեխնոլոգիական ոլորտում կարևորագույններից են արագ հասանելիությունը և նորարությունների մակարդակը։ Իրավական տեսանկյունից կարևոր են սպառողների անվտանգությունը, ավտոթվացությունը և առողջության մասին օրենքները, իսկ ամենավերջին կետով անվարելպաստ և անակը, կլիմայի փոփոխությունը, վերամշակումն ու կայունությունը։ Սոցվելություն իրենից ներկայացնում է կազմակերպության ուժեղ և թույլ կողմերը, հնարավորությունները և սպառնալիքները։ Մեր ուժեղ կողմերն են, որ հողը բերի է, ապահովում ենք լայն տեսականի ու թերևս մեր ամենասիրելի, նոր համերը։ Ուժեղ կողմերից են նաև գովազդը և յուրահատուկ ու չկրկնվող դիզայնը։ Մեր թույլ կողմերից են ճանաչումը, տարիքային անվստահությունը և իհարկե համապատասխան տեխնոլոգիաների բացակայությունը։
Մեր հնարավորություններն են ինքնագովազդը, մրցակցությունը նույն արտադրանք ստացող այլ կազմակերպությունների հետ, իսկ գլխավոր սպառնալի կարողը հանդիսանալ անբարելու պես Ստեփանակ։ Այժմ ներկայացնեմ մեր մարքեթինգային ռազմավարությունը։ Մենք մեր առաքելությունն ենք համարում դեղամիջների օգտակար հատկությունների հանրայնացումը եւ առողջության դավացումը։ Մեր տեսլականը դառնալ վստահելի գործունեություն, մարդկանց ավելի լավ ցանկացնել շնորհակալի դեղամիջերին եւ ներկայացնել լավ հասարակական դեղամիջերի օգտակար եւ վնասակար հատկությունները։ Մեր արժեքներն են վստահելի, հասանելի, օգտակար եւ անվտանգ ծառայությունների դրամատուրգիա։ Սեգմենտավորումը կատարել են ժողովրդական, աշխարհագրական, հոգեբանական եւ արքային մեթոդներով։ Սեգմենտավորման մեջ հաշվի ենք առել հետեւյալ չափանիշները։ Չկա տարիքային սահմանափակում, կարող են օգտվել բոլորը, մարդիկ, ովքեր բնակվում են Հայաստանում, մտածում են իրենց առողջության մասին եւ չեն դրվում անառողջ ստացողությունների, խնդրում են դեղորայից խուսափելու տարբերակներ։ Տիրախավորում կանոնի թափի մենք տիրախավորել ենք այն մարդկանց, որոնք Հայաստանի Հանրապետության տարածքում են, զբաղված անձինք են, մարդիկ, որոնք նախընտրում են գեղեցիկ դիզայնը եւ նախապատվություն չեն տալիս դեղորայքին, եւ վերջում նրանց, ովքեր վստահում են մեզ նախընտրելով օգտակար։ Հաջորդը դիրքավորում է, շուկայում մենք ստեղծագործենք եւ այն, ինչ կարող ենք պատկերացնել, այն էլ կարող ենք ստեղծել։ Հիմա պատասխանենք գլխավոր 5 հարցերին։ Մեր կազմակերպության անունը Թեյարու, այն նախատեսված է բոլոր ցանկացողների համար։ Առաջարկում ենք ցանկության եւ կարիքի դեպքում ընտրել մեզ։ Մեր գույները սև կանաչն են, դե իսկ մեր նպատակը ծանոթացնել նոր թեյերի, որոնք ստացել են հավաքների տեսքով։ Նախ մեր թերերով պատրաստված են ամբողջ բնական մունքի շատ առողջարար են, ունեն հետաքրքիր պատմություն, գեղեցիկ ու հարմարավետ փաթեթավոր, դերի հարթ եմ աջ թերին գին, այն կարող է միանալի նվերի ներ թերի սիրահարների համար։ Որպես առաջին բարի պրսոնը, անջել ենք Վարդուհի Հիմանյանին, ով ապրում է Սիսիանում և նախաշնակում է իսկ որպես երկրորդ բարի պրսոնը ընտրել ենք Սոֆի Մովսեսյանին, ով ներկայումս ապրում է Երևանում և անապնդում է խմել ընտրիկ տարբեր հավաքումներով։ Այժմ կներկայացնեմ մեր մարքեթինգ միքսը։ Խոսելով ֆիլմերի մասին, անհրաժեշտ է նշել հիմնական եւ առաջին մասը կազմող թվացողը կամ ծառայությունը, որը հանդիսանում է ինքնի առաջ։ Թեյարտուկը Հայաստանում թեյերի ամբողջությամբ եւ պատրաստող զբաղվող առաջարկող կազմակերպությունն է, որը զբաղվում է առողջության տալիս ընդհանուր ամեն երմաչերի միաժամանակ։ Մեր առաջարկված կոտակցերը մշակվել են էկոլոգիապես մաքուր պայմաններում։ Մենք առաջարկում ենք թեյեր լայն ընդրանք, օգտագործման եղանակը շատ հեշտ է։ Անհրաժեշտ է բացել դուտը, թեյը ծումետար ջրում եւ պատրաստել։ Մեր առաջարկած թեյերը կարող են նաեւ ջերմացնել յուրաքանչյուրին ձմռան ցուրտ օրերին։ Ինչ թեյ ուշադրություն դարձնել է նաեւ քրեյքը, ակին քանտակը։ Մենք մեր տղամբիկները հավաքել ենք շնաքարին տաճտերից եւ ձորերից, անուհետև չորացրել ենք արևոտ վայրում, եկոներեք ճապատում, հետո արդեն այն փաթեթավորել ենք էկոլոգիապետ մաքուր միջավայրում։ Հաջորդին Փրայսը, գնագոյացումը։ Գնագոյացումը ձևակերպելիս հաշվի ենք առնում շուկայում առաջարկվող պահանջարկը, ինչպես նաև մրցակիցների կողմից սահմանված գները։ Առաջինը՝ մեր կատարած ծախսը 6200 դրամ է 8000 դաշվով, իսկ սահմանված գինը 1200 դրամ, մեր կատը ընդհանուր 8800 դրամ։ Մեր շաբաթի մեգաթի հաշվով 325 դրամ է, իսկ 8000 հաշվով 2600 դրամ։ Երկրորդը՝ մեր կատարած ծախսը 1050 դրամ է 5000 հաշվով, իսկ սահմանված գինը 300 դրամ մեկ հատը, ընդհանուր 1500 դրամ։ Մեր շաբաթի մեգաթի հաշվով 90 դրամ է, իսկ 5000 հաշվով 450 դրամ։ Առաջին թեյերեն պատրաստված ամանակուչել հայրենիների անուններով, երկրորդը մասուր է դարձյալ խառնուրդ ավազային անթարանի հետ, բոլոր ինչպանությունների համար է օգտակար, ինչին հակացուցված ամեն ինչ դրված է, առաջին որ նշում է գինը, սրա մասին էր խոսքը, երկրորդը մասուրի մասին էր խոսքը։ Կովաստը անհրաժեշտ է նախ որպես իրազեկում ըմբռնես, որպեսզի օրգանիկ արտադրանքի խթանման կազմակերպությունները եւ վեբ պայքարի իմանան մեր մասին։ Որպես նկատառում consideration շատ կարեւոր է ինքնակովաստը, ինչպես նաեւ ինֆորմացիա փոխանցումը բուլլետների եւ համացանցի միջոցով։ Conversation zrut, մենք մեր արտադրանքով ուզում ենք ճանապարհ բացել դեպի օրգանիկ արտադրանքներ վաճառող կազմակերպություններ եւ կայքեր, ինչպես նաեւ մասնակցություն փառատոների ժամանակ։
լոյալ և վերջում բարել նախնի քաղաքականության։ Այժմ կարող եք տեսնել մեր կովասը։ Ուրեմն նախագծային աշխատանքի ժամանակ պետք է ընտրես հենց այն
թեմաները, որ այդ տարին երեխաները ուսումնասիրում են։ Իսկ Հայաստանի աշխարհակրությունը դուք անցնում եք մինչև դրա համար ես չեմ ներառել, թե չէ անպայման ես հաջորդ անգամ նա նկատի մի ամբողջոր աշխատել եք ասել։ Համեմատել եք մյուս շուկայով արտադրելի։ Համեմատել եք մեր մրցակիցների առաջարկվածքների հետ, համեմատաբար ավելի մատչելիքին եք։ Տարիքային անվստահություն կա, որովհետև մենք անչափահասենք եւ հնարավոր է մեր զբաղումը մեզ չվստահի եւ չգրի մեր առհասարակ ինչ բույսի վրա տարջում եմ ես ունվես, ինքը կարա դառնա թե ավանենք թե, իսկ ձեր ստեղծածը անցել է լաբորատորիա։ Ես իհարկե նշել եմ սպորտի ժամանակ, որ մեր թույլ համապատասխան տեխնոլոգիաների բացակայությունը, այսինքն մենք չենք ունեցել համապատասխան տեխնոլոգիաներ, որպեսզի հատուկ ստացման մեր ամբողջ աշխատանքը եւ կտեսնեք նրանց ինչպես օգտակար, այնպես էլ վնասակար հատկությունները կառավարության սկզբունքով ու փորձել եմ երեխաների հետ աշխատել այս ծրագրի վրա, փորձել եմ կիսելան գիտելիքներս, որոնք ստացել եմ համալսարանում մասնագիտորեն, քանի որ մինչև իրենց հետ այս ծրագրի սկսելը ես նույնպես մի շատ մեծ ծրագրի մեջ եմ եղել, մեր նպատակն էր այնպիսի բան ստեղծել, որը չկա Հայաստանում, մենք ցանկանում ենք, որ լինի, ու դա ֆինանսական առումով բավականին շատ գումար էր պահանջում, ու փորձեցի այն գիտելիքները, որ այնտեղ ստացել եմ, երեխաների հետ այստեղ անենք, ինչպես տեսնուք, մասնագիտական շատ տերմիններ կան, ինչը վերաբերում է գներին, մենք այնտեղ նշել ենք ծախսը, ինչքան ծախս ենք ունեցել, համեմատել ենք մրցակիցների հետ, փաթեթավորման վրա իրականում իրանք բավականին շատ գումար են ծախսել ու շահույթի մեջ կարելի ասել ներառված իրենց աշխատանքը, ինչքան են դրան դրամադրել,
ինձ թվում է, որ ժամանակին քիչ է։ Իրենք շատ են աշխատել, համադրությունը խաղացնելս անելու ժամանակ, իրենք էլ փորձել են։ Վաճառել է, այո, ես եմ։ Ու նաև նշեմ, նախորդ խմբի հետ էլ կապված, Ջուլը հետազոտություններ են կատարել մեր հնարավորության սահմաններում, ինկեր Մկրտումյանի հետ դպրոցում ենք բավական մեծ հետազոտություններ արել, գնացել ենք Սիսիան կատ գործարան, ջրի կոշտությունն են երեխաները որոշել ու այդպես Ջուլն էլ ուսումնասիրել հնարավորության սահմաններում։ Բայց ես էլ գրանի հետ կապված մի բան եմ ասում, էլի։ Ես դուք խմբով, թիմով, ընկերներով գնացել եք այդ ամեն ինչին հասել եք, դուք ձեր ձևով և գյուղի ժողովրդի օգտակար։ Իսկ դուք պատկերացնում եք, երբ որ դուք փորձեք արտադրամաս բացեք, դուք աշխատող պետք է պահեք ու դա պետք է վարձատրվի։ Այդ ժամանակ գինը բնականաբար չի մնացել։ Բացի դրանից, այսօր արտադրելը ավելի հեշտ է, քան շուկան մտնելը։ Շուկան մտնելու համար ոնց է, ինչ եք պատրաստում արել, ոնց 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 Բանա պետք չէ, որ վաճառում ենք։ Վազը շատ մեծ դեր ունի, կարող են սկսել այդ տեղից, հիմա շատ-շատ նոր կազմակերպություններ կան, որ կարող են անել այդ ամենը, ու հետագայում էլ իրենց գիտելիքները ավելի խորացնելով, որովհետև բնականաբար իրենք չեն կարող 5 ամսվա ընթացքում խորը մասնագիտական գիտելիքներ ունենալ, դրանից հետո արդեն ուսումնասիրելով ավելի խորապես շուկան, կհասկանան, թե ինչ ճանապարհներով պետք է անցնել։ Երևի թե ավելի ճիշտ կլինի, որ ոլորտի մարդկանց հետ շփվեն, ովքեր զբաղվել են այդ ամենով, իսկ Սիսիանում այնց կան նման մարդիկ, ովքեր պատրաստ են իրենց աջակցությունը մենակ որոշակ խնախոսում։ Կարելի է համագործակցել, օրինակ, Նախ սկզբում պետք է Երևանը ոնց որ խոսքի մեջ ասեց, շատ ճիշտ ասում, նա առաջինը ձեր արտադրանքը հայտնի դառնալու համար դուք պետք է պատրաստ լինեք գումարներ ծախսելու, այսինքն եկամուտ ստանալու, բայց ծախսելու, պետք է համագործակցել կաֆեների հետ, սենց մեր լեզվով ասած հյուրանոցների հետ, ռեստորանների հետ, զուտ հյուրասիրության համար ու ձեր բրենդը ճանաչել տալու համար։ Ես պատրաստ եմ բոլոր հնարավորությունները ասեմ։ Ողջունում եմ բոլորի, մենք հերիքում բերենք մեր առաքելությունը, Գյուղը ավանդույթները արմատավոր են էլ։ Պտվեք նկայցնեմ մեր թիմի անդամներին։ Սյուզան Գևորգյան, Լիլիթ Ալեքսանյան, Սարե Սարգսյան, Վարդուհի Հասրեցյան, Մարի Մունեսյան, Սիրանու Ստեփանյան, Բորի Ասլանյան, Տիա Մազիլյան, Ռաֆայել Վազինյան և ես Էլեն Բաբաջանյան։ Մեր խմբի գլխավոր նպատակն է պահպանել և հանրայնացնել շնորհակալությունը ավանդույթների պատմությունը, անել այնպես, որ դրանց մասին տեղյակ լինեն ոչ միայն Գյումրում, այլ դրա սահմաններից դուրս։ Մեր խումբը ձեզ սիրով կներկայացնի շնորհակալի պատմությունը, հետաքրքիր փաստեր բնակավայրի մասին, բոլորի կողմից ծիված գերակրատեսակներ, գյուղի ավանդական խաղեր և անձամբ գյուղի բնակիչների օգնությամբ կազմած բարբարային բառեր, որը կարող են գտնել մեր տելեգրամյան արեքում։ Նաև հատուկ այսօրվա համար մենք պատրաստել ենք լեգենդ, որ անտարբեր չթողնի ոչ ոքի։ Եկեք սկսենք այնպես, թե ինչու է գյուղի անունը շնաթափ, որը շատ էիս հայտնի է լավաշեն անվան։ Ասում են հին ժամանակներին գյուղում երկաստացած բնակիչները դեռ շատ քիչ էին, այնտեղ գտնվում նաև կոշվող ցեղերը։ Կոշվողները եւ ջրի ու հացի կարիք են ունենում, դիմում են դրի հյուրասեր բնակչության, իսկ նրանք բնականաբար չմերժելով հյուրասիրություն են կազմակերպել, որպես շնորհակալության խոս կոշվողներին ասում են շեն ունենաս, որից էլ հետագայում առաջացավ շենաթափ անվանումը։ Ինչպես նշվեց գյուղի երկրորդ անունը Լեռնաշեն, այս անվանումը գործածվել է ԽՍՀՄ-ի ժամանակ։ Շնորհակալի անվան պատմությունը մարդյան, հիմա խոսենք մեր խմբի անվան պատմությունից։ Երկար ֆինտերտուկներից հետո թե ինչ անում կարելի ընտրել, հասկացանք, որ մենք ամենամեծ հետաքրությամբ ու եռացող զգացումներով սպասում ենք, թե երբ պետք է ավանական խաղեր խաղանք։ Իսկ զբանը, երբ ուզում ենք սովորել, թե ինչ խաղեր կան, մեզ անծանոթ թված հեյ խմբերը, որը ժամանակին շատ են խաղացել գյուղում, որոշեցին, որ դա լավատվություն է և որ իր անվան մեջ մաղություն տալող շատ մաղություն կա։ Thank you.
Ինչպես նաև խաղացողային խաղերը, որոնց նրանք
խանութին, այն հարցին, ինչ մեր գնալու երբ է լսել էին այդ խաղերի մասին պատասխանացին միաձայն ոչ։ Հեյ խմբեր, կարող խաղալ բոլորը առանց հարիքային սահմանափակման։ Խաղը սկսելուց առաջ բոլորը բաժանվում են երկու խմբի, որոնց համարում են վերևի խմբեր և ներքևի խմբեր։ Վերևի խմբերից ընդգրկված անձնականիսը ներքևի խմբերից երկու հոգի ձեռքով պետք է պինդ պահեն, որ տղան կամ աղջիկը չկարողանա անցնել, եթե անցնում է ապավերադառնում է իր խումբ, եթե ոչ դառնում է այդ խմբի անդամ։ Խաղի վերջում, որ խմբում անդամները շատ են լինում, այդ խումբը ճանաչվում է հաղթող։ Երեխաներին հայ ավանդականի ծանոթացնելը գործընթացը ամբողջացրինք հայ ազգային պարով, Գյովան, այս պարը միասնության պար է, պարաքայլերն են երկու քայլ դեպի աջ, մեկ քայլ դեպի ձախ։ Ըստ ավանդության ձախ գնալը խորհրդանշում է ձախորդություն, իսկ աջ գնալը հաջողություն, այսպիսով պարը ընդհանուր շարքում է դեպի աջ, դեպի հաջողություն, խորհրդանշելով ամայքի ձգտումը դրականի։ Սյունյաց աշխարհի գողտրիկ անկյուններից մեկում մի գյուղ կար։ Այնտեղ ապրում էին մարդիկ, տարված իրենց առօրյա հոգսերով, չնկատելով, որ արևը այլևս բավականաչափ չի տաքացնում։ Ժամանակին ցանված բերքը ուշ էր հասունանում, արևը խամրել էր։ Տարվա ընթացքում ցուրտ օրերը գերակշռում էին, և չկարողանալով ժամանակին նախապատրաստվել ձմռանը, մարդիկ հիվանդանում էին, իսկ ոմանք մահանում։ Գյուղի հովվի աղջիկը, Լեռնուհին, որ դեղձան մազերով, վառվռուն մեծ աչքերով, արևաշող ժպիտով, հմայիչ ու կրակոտ մի աղջիկ էր, ով կարողանում էր դեղաբույսերով բժշկել մարդկանց, զգում էր իր անզորությունը բնության դեմ, բայց նրա մեջ մարդկանց ամեն կերպ օգնելու ցանկությունը այնքան զորեղ էր, որ փոքրիկ մատուռում օր ու գիշեր աղոթում էր Աստծուն։ Աստված լսեց նրա աղոթքը և երազում հայտնվելով ասաց. Մարդկանց փրկելու համար դու պետք է զոհաբերես քո արևաշող դեղձան մազերը, որոնք դառնալով արևի շողեր կավելացնեն ջերմությունը։ Հին դարերում աղջիկակարճ մազերը ընդունված չէին և անհարկի էին, բայց Լեռնուհին անսասան էր իր ցանկության մեջ և կտրելով իր գեղեցիկ մազերը նետեց երկինք։ Արևը ավելի վառ սկսեց շողալ, բայց այլևս աղջիկակարկաչում ծիծաղը չէր լսվում փոքրիկ գյուղում։ Մարդիկ այդպես էլ չիմացան, թե ով է իրենց փրկիչը, և շարունակեցին ապրել իրենց առօրյա կյանքով, երջանիկ և ուրախ։ Իսկ Լեռնուհին մնաց մատուռում, և դուրս կգա միայն այն ժամանակ, երբ մազերը նորից երկարեն։ Այս աշխատանքը մեզ ավելի շատ միավորեց, որպես
կան մեխանիզմ, որտեղ յուրաքանչյուր ունենք մեր տեղը։ Շնորհակալություն։ Բարձում եմ դուք մտնող յուրաքանչյուր զբոսաշրջիկ ցանկանա տեսնել այդ գեղեցիկ աղյուրացանքը, որը մեզ շատ ուրախացրել իրականում։ Դրա համար էլ ստեղծեցինք այս փոքրիկ լեգենդը, որը վերածվեց ֆիլմի «Էմինի թեթև ձեռքով»։ Շնորհակալություն Էմինի, և այդ ֆիլմը կարող է շատ օգտակար ուսումնական նյութ հանդիսանալ նաև տարական ուսուցչի սովորողների համար։ Նախ ֆիլմը շնորհակալություն հայտնել համայն կապետարանին, այս նախագծի ընթացքում մենք շատ ենք մեզ աջակցել։ Հնարավորություն են տվել առանց խնդրի լինել գյուղում, տրանսպորտեն տրամադրել և ցանկացած հարցով ինչ հարցով դիմել ենք երեխաներին, մեծ աջակցություն են ցուցաբերել։ Առաջարկում եմ, պարոն Ակոջյան, դիմել համապատասխան մասնագետին, ով կարող է ստեղծել այնպիսի էլեկտրոնային հարթակ, որի անունը լինի «Ճանաչենք մեր համայնքը» և ասենք այս աշխատանքը ներգրավենք այդ այդ նախագծի մեջ, այդ հարթակի մեջ և խնդրում եմ կրթության բաժնին աշխատակիցներին, որ հանրայնացնեն, որ բոլոր գյուղերը զբաղվեն նման աշխատանքով, թող իրենք էլ ստեղծեն այսպիսի պրոդուկտներ, թող ես կարծում եմ գյուղի երեխաները ավելի մեծ հնարավորություններ ունեն մեծ բացահայտումներ կատարելու, քան այս երեխաները, որ երկու-երեք անգամ կարողացան գնալ գյուղ ու այդ ընթացքում այդքան արդյունքի հասնել։ Էլեկտրոնային հարթակը դա ինքը զբոսաշրջությունը զարգացնելու լավ հնարավորություն կտա մեր համայնքին։ Եվ ես հրավիրել էի նաև զբոսաշրջությամբ զբաղվող մեր տուրիստական գործակալությունների աշխատակիցներին, իրենք չեն եկել, ամեն դեպքում եկել են մեկ հեկողներ, հա, բա ինչ է վերջում նստած, ես ձեզ հետ ունեմ առաջարկ, շատ ուրախ եմ, որ եկել եք։ Ես ուզում եմ, որ դուք սովորողների ստացած գիտելիքներն ու հմտությունները օգտագործեք ձեր բոլոր աշխատանքներում կամավորության սկզբունքով, իրենք կարող են, կարծում եմ, ձեզ օգտակար լինել և իրենց մոտ ավելի կխորանա այդ հմտությունները, ավելի կզարգանան, ձեզ առաջարկում եմ օգտվել իրենց հնարավորություններից։ Հիմա ես ուզում եմ ձայն տալ և համայնքի համայնքապետարանի աշխատակիցներին և ձեզ։ Տարիքներ էպիսին, բայց եք կատարած աշխատանքը պատահարից մեծ էր երկրորդը։ Անկեղծ չգիտեինք ինչ խաղացի շրջանակն են հանդիպելու և ինչ էստեղ քննարկելու։ Եվ այսքան բազմակողմանի վերլուծություն, այսքան բավականի լուրջ աշխատանք իրապես շատ գովելի է և ցանկալի դեպքում այս բոլոր դպրոցներում և առավելապես ունի բնակավայրերը, յուրաքանչյուր բնակավայր, հենց ինքը ուսումնասիրի թե իր բնակավայրում միջազգան և ներկայացվի համայնության։ Մենք անպայման մեր բաժինում բնականաբար որպես առաջին փորձենք մենք հետ այլ հանրայնացնել, փորձենք ճիշտ դպրոցներին իրավասության կարգ չեմ, որ մենք փորձենք դպրոցներին պարզապես հանձնարարել և աջակցել, բայց կփորձենք ուղղորդել, այո, նույնիսկ այս ամեն ինչը փոքրից սկսեմ, անկապատես դրվել ինչ-որ մի հետաքրքիր ձևաչափով սա կներդնենք, փորձենք այս ծրագրի փոքրիկ մասը կներես անկապատես ներդնել, բայց այն աշխատանքը ընդ որ դուք եք արել, ինքան դրագետ, ինքան ինչպես բովանդակալից, այսքան հանգամանալից ներկայացնել է իրապես շնորհակալություն աշխատանքի, շնորհակալություն ձեզ նման աշխատանքի համար և մեկ անգամ ևս ավարտելուց հաստում է այն մասին, որ այստեղ միայն ուղղակի ծրագրային դասերով առարկաներ չեն զբաղված, այլ գուցե և ավելին, որովհետև հայրենասիրության մի բաղադրիչ էր և այս մրայլ անհանգիստ իրականությունից տեղափոխվեցին նաև ապագայի գրեցում աշխարհ, որտեղ հետագայում տեսնելու են այն մասնագետներին, ովքեր սրտացան են ներում արելքի նկատմամբ, ովքեր դիտակ են լինելու, ովքեր եկեղեցի են լինելու, ովքեր այս հետագայում ունենան ընկել բացահայտված արդեն գծուջուրը, որ աշխարհին է հայտնի լինելու, այն ծաղկի տեսակները, որ հայտնի է լինելու,
հապաղությամբ հիշելու եմ ասում եմ, որ այն նախաձեռնողը, նախատեղախումբը այստեղ է յուր ծրտոցները հետագա իրանելու մասին։ Շնորհակալություն ձեզ ողորմելու մեծ աշխատանքի համար, ընկերասերը շնորհակալություն ձեզ Սարեկ օգտագործելու մեր շնորհակալություն ողջ ուսուցչական կազմին, ձեր հայրենի վեր առաքելության համար։ Իրապես ինքը անում է ստեղ և յուրաքանչյուր աշակերտ հաճախ խոսեց իր հանձնարարության մասին, ոչ ոք չլվեց և հասկացանք, որ ստեղ բոլորը ուժեղ էին և հիմա էին աշխատանք, ինչը բացակայում են մեզ անում, երանք է ամենք հենց հարյության լինել թիմային և այդ թիմային մոտեցումը իրար մեզ երկրից է ծնգի չվերին։ Այսպես թիմային է մնացեք աշխատ երկրջան, որովհետև այո, ամեն նախագիծ, նախագծի վարկանություն պահանջում է թիմային աշխատանք, մեկը դրուսին դրացեցի, մեկը դրուսին շարունակեցի, շարունակալեն ձեզ, մնացեք եկ աղկանին և վստահ մոտակային դրականցը որոտերի մանդուկերը են և պահության ասերանները, Քրիստիսյանցին է, մեր են նախաձեռնող Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն ուսուցիչներին, ովքեր այս ընթացքում աշխատել են երեխաների հետ։ Առաջարկում ենք դպրոցի տնօրինությանը դիմել համապատասխան կառույցների ձեռք բերելու համակարգիչներ, ընկերասերներ, մեր համակարգիչները չեն բավարարում երեխաների մտքերը իրագործելու համար։ Մեր Էմինը շատ-շատ չարչարվել, ի վերջո Հայրիկը օգնեց այդ հարցում, շնորհակալություն Էմինի ծնողների, շնորհակալություն մեր դպրոցում գործող Արմատ լաբորատորիային, տղաները շատ աջակցել են, օգնել են, հենց իրենց մոտ տպել են այդ երկրիչներով, այդ աշխատանքները կատարել են, և իմ հարգելի գոլեգաներին եմ ուզում ասել, որ առաջարված փոքր նախագծերը կարող եք դարձնել էլ ավելի խորությամբ հետազոտելի և իրականացնել նոր նախագծային աշխատանքներ, տալիս ենք գաղափարներ, էլեկտրոնային բարարանների ստեղծում, տեղանների, բարբարների և այլ, դուք կարող եք մտածել ինչպես, պատմամշակութային վայրերի, ուրեմն հետազոտում, շրջակա միջավայրի պահպանության ռազմավարություն, ավանդույթների վերհանում արմատացում և այլն։ Գաղափարներ, մտքեր շատ են տալիս իմ գոլեգաների, հիմա ակնկալում եմ ձեր խոսքը ընկեր։ Հիմա մենք ինչ ենք խոսենք, դպրոցում կրթական ծրագի, որևէ ծրագի իրականացնենք, անպայման բոլորը մի նպատակ ունեն, մարդ հարմատի ձևավորումն է։ Նախագծային աշխատանքը կրթական գործընթացի մեթոդ։ Իհարկե այս նախագծային աշխատանքը բավականին ծառայում է համրազվա, հսկական աշխատանքի կատարել, բայց նախագծային աշխատանքը կարող է լինել նաև կարճաժամկետ, սիրելի ուսուցիչներ, չվախենաք այս հսկական ծավալից, շատ լավ աշխատանքի տարբեր, մանրամասը նկարագրեցիք և իհարկե ինձ համար էլ շատ բաներ, նոր բացահայտում է եղան։ Շնորհակալություն այս մեծ և հսկարճավալ աշխատանքի համար։ Ուրեմն նախագծային աշխատանքը ասացի, որ դա մեթոդ է կրթական գործընթացի և դաստիարակչական գործընթացի համար։ Եվ ժամանակակից դպրոցի առաջնահերթ խնդիրներից մեկը սովորողի համար միջավայրի ձևավորումն է։ Այսինքն սովորողը պետք է դառնա նախաձեռնող, սովորողի ինքնաճանաչման համար միջավայրի ձևավորումն է և այդ միջավայրում նրա կրթական և դասերական գործընթացի իրականացումը։ Մենք պետք է ձևավորենք այնպիսի անհատներ, այնպիսի անհատականություններ, ովքեր ունեն ստեղծագործ միտք, ես տեսա երեխաների մեջ այդ ստեղծագործ միտքը։ Մենք պետք է ձևավորենք այնպիսի անհատներ, ովքեր պետք է կարողանան ստանդարտ իրավիճակներում գտնել ոչ ստանդարտ ուղղություններ, սա շատ կարևոր է և իհարկե այստեղ շատ մեծ աշխատանք ունի անելու ուսուցիչը, ուսուցչի բովանդակային օգնությունը աշակերտին պետք է լինի այն, որ աշակերտը այստեղ լուծում է նաև սովորողը, լուծում է նաև ինքնահաստատման խնդիր,
Այսինքն, սովորողը յուրաքանչյուր բովանդակային մոտեցման արդյունքում ինքը պետք է իրեն զգա գնահատված, արժևորված եւ այստեղ լուծվում է նրա ինքնահաստատման խնդիրը։ Եվ յուրաքանչյուր իրավիճակում, դժվարին իրավիճակներում կարողանալ լուծումներ գտնել։ Սա այսօրվա դպրոցի առաջնահերթ խնդիրներից մեկն է։ Ինչպես նաև նախագծային աշխատանքը պետք է սովորողին տա ոչ միայն հիմնարար գիտելիքներ, այլ այդ հիմնարար գիտելիքների վրա հիմնված և հմտություններ, և կարողություններ, և այսօրվա նոր չափորոշչով նախատեսված նաև առանցքային կարողունակություններ աշակերտին, սովորողին, որպեսզի նա հետագայում կարողանա ճիշտ ձևակերպել, ճիշտ կազմակերպել իր հետագա գործունեությունը, և մասնագիտական, և աշխատանքային գործունեությունը։ Ահա սա է մեր նախագծային աշխատանքների հիմնական բովանդակությունը։ Պետք է զարգացնի սովորողների մեջ շփվելու, հաղորդակցվելու, համագործակցելու մեծ կարողունակությունը և թիմային աշխատանք կատարելու ունակությունը։ Սա ես տեսա, այս նախագծային աշխատանքի մեջ ես տեսա այս բոլոր հատկանիշները։ Ողջունում եմ ընկեր Թամրազովա, կրկին ասում եմ շնորհակալություն այս հսկայածավալ աշխատանքը կատարելու համար։ Ապրեք կեցեք երեխաներ, որ կարողացաք իրականացնել պատվով ձեր այս նախագիծը, ձեր այս նախաձեռնությունը։ Շնորհակալություն եմ հայտնում նաև համայնքապետարանին մեր ցանկացած միջոցառմանը մասնակցելու համար։ Դուք միշտ մեր կողքին եք, ես շնորհակալ եմ։ Շնորհակալություն բոլոր ունկնդիրներին, բոլոր նրան, ովքեր այսօր մասնակցում են և լսեցին մեր երեխաներին։ Երեխաներ, կրկնում եմ, կեցեք, ես արժևորում եմ ձեր աշխատանքը և ես տեսա նախագծային աշխատանքում արդեն ձևավորվող ձեր բոլոր հմտություններն ու կարողունակությունները, կոմպետենցիաները այսպես։ Ես նոսեմ սա շատ ներոցիկ նկարներ է, ապեն գյուղի եկեղեցին ցուցադրի արիշտա։ Եվ այդ նկարներից մեկը որոշել է նվիրել է դպրոցին։ Բայց շատ շնորհակալ եմ ներկայացրած մտահղացումները անպայման իրականություն դարձնել։
կոտրել այն կարծրատիպը, որ տարիքային այս խմբին ներկայացուցիչը չի կարող ստեղծել բիզնես ծրագիր։ Ես ուզում եմ սիրով խոսքը տալ Հարուն Ստեփանյանին և Հասմիկ Վարդանյանին։ Շատ ողջունելի է երեկ շաբաթ աշխատանքի համար։ Իրականում աշխատանքի նախագծի կարևոր համոզվածությունը դրա իրականացումն է, իրագործումը։ Ես համոզված եմ, որ ուրքի անկում ինքները բանականես ամեն դեպքի մեջ են եւ դեռ ստեղծել ու ավելի մեծ դուրս ծրագրեր են իրականացնում։ Սա է մեր երկրի ապագա ճիշտը։ Ուրեմն հետաքրքիր է ամեն ինչ, որտեղ բիզնես նախագծերը տեսանայով, սոցիալական իրան, բոլորը բոլորը իրան ստեղով, հետաքրքիր ու ողջունելի է։ Ու իմ համար շատ զարմանալի, որ այս տարբերակը կարողանում են այսպեսի աշխատանք կատարել, այո, թիմային աշխատանք, գործընկերային աշխատանք, սա շատ կարևոր է, միշտ պատասել է մեր հայացքի մեջ, ու այսօր ես ծիները տեսնում եմ, սա հաղթանակ է նշանակում, ապագայով ցանկացած աշխատանք, ողջունում եմ։ Նախագծային աշխատանքը ես կարող եմ ասել, որ ճիշտ է ընտրել նախարարությունը, գովելի է, որ սովորողները միանգամից այս աշխատանքը կատարելով սովորողների մոտ ձևավորվում են բոլոր այն ու կարողունակությունները աշխատելու, աշխատանքը գնահատելու, իրենց արժևորելու, ինքնադրսևորելու և բոլոր կարողունակությունները ձևավորվում են դերում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել և ձեր ծնողների և հատկապես մեր սիրելի ուսուցչուհուն, ով կարողացավ այս նախագիծը իրականացնել, օգտագործելով իր բոլոր հնարավորությունները, որովհետև մենք գիտենք, որ համրազման ինքը մաթեմատիկ է, բայց ինչպես ես էլ եմ նշում, որ մաթեմատիկան բոլոր գիտությունների հիմնականն է։ Եվ այստեղ դուք տեսաք, ամեն ինչ կա, մենք ծանոթացանք Սիսիանի ողտրիկ փոքրիկ անկյան հետ, որ դերևս տեսեք ինչքան այդպիսի գործիք անկյուններ ունենք, որը հուսով եմ, որ ինքնություն ասիրեն այլ աշխարհագրության, կենսաբանության և մյուս ուսուցիչները։ Նշեմ, որ եկող տարվանից, այսինքն 23-24-25 ուսումնական տարում արդեն նախագիծը 7-12-րդ դասանի սովորողների համար պարտադիր է լինում և բոլորը պարտադիր ուսումնական տարվա ընթացքում պիտի իրականացնեն որևէ նախագիծ։ Միայն ծխնդրեմ թամրազված, բոլոր կետերը կատարվել են կարծես, թե նախագծային աշխատանքի, այո, գնահատում է, ես տեսել եմ, որ դու կատարել եք, իհարկե մենք բոլոր քայլերը տեսել ենք, ուսումնասիրել ենք, ես տեսել էի, որ գնահատել եք, բայց այդ գնահատման պահը չեղա, գիտեք, որ Էրեխե ջան, ձեզ եմ ասում, որ այդ նախագծային աշխատանքները տարիքացրելու է, եթե նախագծում կլինեն տարբեր առարկաներ, ապա ուսուցիչները իրենք կորոշեն և ձեզ հետ միասին, թե ամեն առարկան քանի ժամով է պետք, որպեսզի օրինակ դուք ջրի կոշտություն եք որոշում, քանի ժամով կարող եք այդ աշխատանքը կատարել և այդ աշխատանքը կատարել քիմիայի ուսուցիչները ձեզ հետ և իրենց համար էլ այդ ժամերը առանձին կդրվի, դուք էլ կգնահատվեք անպայման, ճիշտ է, մենք ձեր աշխատանքը շատ բարձր ենք գնահատում, մենք բոլորս միասին, ես ուղղակի ներկայացրեցի, որ ընդհանրապես նախագծային աշխատանքը պետք է գնահատվի հատուկ սանդղակներով։ Երբ Ասանյանի ձևավորող
ճիշտ ներկայացում, ժամանակի մեջ տեղավորվել նման բաները ստիճանը, վերջնական միավորային գնահատական ես ձեզ ցույց կտամ։ Ես մենք համարում ենք, որ մեր դրոցում մեկնարկ կտրված է նախագծային աշխատանքներին։ Ճիշտ է, անցյալ տարի նախագծային աշխատանք կատարեցինք, աղբի տեսակավորման համար Գերազստամյանի լեզուորոգները կատարեցինք, բայց սա էլ արդեն մեգա նախագիծ է, որի համար շատ շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեր սովորողներին, որ դուք այդպիսի ներուժ ունեք, և ես հուսով եմ ամենը պետք է երևալ ձեր ներուժը, երևեք, հուսով եմ, որ դեռ կտեսնենք ձեզ։ Ես մի փոքրիկ շեղում եմ ուզում անել, այսօր այս դահլիճում է մեր սիրելի ուսուցչուհի ընկեր Խաչատրյանը, և ես կարծում եմ իր համար Թամրազովայի աշխատանքը, այստեղ գնահատելի է ինչ արվում, որ ինքը տեսնում ես իր սերունդը, և կատարյալոցել է, այսինք այցելունդը կայացել է, ինկեր Խաչատրյանը, շնորհավորում եմ նաև ձեզ, և մեր դպրոցին, իսկ քաղաքապետարանի աշխատակազմին նորից առանձնահատուկ շնորհակալություն հայտնել, որտեղ բոլոր գործերին դուք մեզ հետ եք, շնորհակալություն համալսարանության համար։ Ես չգիտեի, որ այս աշտանի հիմասեր են մարդիկ, ես կան լավ ընդներություն իրենք ծուցկալեցին երեխաներ, որ ունը մտել են ինչ-որ տեղեկույթ հավաքելու, միջև չեն հրասիվ է, որ շան ենք են էլ պատրաստական մենեղ եք բոլոր արձերում։ Շատ շնորհակալություն իրենց սիրած մարդուկային, որ մենք հրավիրել էինք, բայց ոնցոր գյուղում խնդիրներ այլ աշխատանքի հետ կապված, ես ուզում եմ դուք փոխանցեք իրեն, ինչ ասում է խիտիս, ոնց ենք անել, ասում եմ իրան զավիկ մարդուկային, տեսնենք ոնց է ասում, են տես անենք, շատ շնորհակալություն գյուղի բոլոր բնակիչներին։ Այդպես և ընկեր Արուստամյան, դու որպես փորձ ունեցող, Գեր Իվանյան, դու որպես իրենց հետ աշխատող և Հասենք, Վասիլյան, խնդրում եմ Անցից բարի ես էլ փորձեցի նախագծային աշխատանքը, ծրագրի շրջանակում ՅՈՒՆԻՍԵՖ-ին, երբ բավականին այդ աշխատանքը բավականին ծավալուն աշխատանք էր, դժվար աշխատանք էր, դժվար առաջի անգամ էր, որ չգիտես ինչ ես անել, ուր ես հասնել։ Դե մենք վերջում ստացանք պրոդուկտ, մեր պրոդուկտը փոխանցել ենք համայք պրոդուկտներից մեկը համայքապետարանի և իրենք այդ հրապարակի LED էկրանով մեր պրոդուկտը մի քանի անգամ միացրել և ցույց են տվել քաղաքի բնակիչներին, ես ուզեմ, որ դա շարունակական լինի, մաքուր պահենք մեր շրջակա միջավայրը։ Ինչ վերաբերվում է նախագծային աշխատանքին, ես արդեն որպես ուսուցիչ, ճիշտ մենք տեսնում ենք բարձրացած այդ փոթորիկին, այդ նոր չափորոշիչների, բայց այս փոթորիկի մեջ մտնում են նաև այս նախագծային աշխատանքը։ Նախագծային աշխատանքը կարա մի քիչ լավ լինի, կարա մի քիչ թերի լինի եւ այլը, բայց այդ նախագծային աշխատանքը ունի շատ կարևոր բան, նշանակություն, որ պիտի մտնի մեր կենցաղ։ Ինքը դպրոցականի մոտ զարգացնում է, ընկեր Ասլյանը նշեց, իրեր հանդուրժել, իրար լսել, խմբով աշխատել, կարևորել ընկերոջ կարծիքը, բոլորը պետք է խոսեն նախագծային աշխատանքում, հաշվի առնել, այստեղ կարող են մտքեր ծնվել, որոնք կարող են հետո օգտագործվել, բայց այս դեպքում ես նորից պիտի ասեմ, որպես աշխարհագրության ուսուցիչ, և շատ սիրում եմ ես իմ հայրենիքը, իմ հայրենի բնությունը, երեխեք, տեսեք, մենք դուք նաև միջև չեք ճանաչում, չեք սիրում, գնացել եք, տեսել եք, մարդկան ինքը ապրում Ասիսիանում, բայց Լեռնաշենը չի տեսել, չգիտի, որ ընդեր կծու ջուր կար, չգիտի, որ ընդեր ես կարեն կար, ես բանքը կար։ Արդյունն է ետ։ Ահա, այսինքն այս նախագծային աշխատանքի նպատակը նաև ճանաչել հայրենիքը, մինչև դու իրան չճանաչես, իրան մաս առ մաս, չես կարող չսիրել, պետք է ճանաչել և սիրել հայրենիքը։ Երեք փորձին սոֆին եկել էր,
Մոսիսյան Սոֆի Եվ տեսեք, եթե այսքանից, այսքան ես մեծ խմբից ոչ բոլորը, ապա գոնե այդ մասնակիցների 20%-ի մոտ հետաքրքրություն առաջանա, եթե ամեն մի աշխատանքից այդ 20%-ի մոտ այդ հետաքրքրություն առաջանա, մենք արդեն կունենանք վերլուծող, զարգացած, հայրենասեր, բնասեր քաղաքացիներ։ Ես ձեզ մաղթում եմ հաջողություններ, դա աստված որ իրականություն դառնա ձեր այդ բոլոր այդ բանը, նախագծած աշխատանքները, եւ ինքը դառնա հիմք ձեր ապագա աշխատանքները կազմակերպելուն։ Եվս մեկ անգամ շնորհակալություն այս մեծ աշխատանքի համար։ Մենք էլ շատ բան սովորեցինք, էլի։ Ես ստանում ձեր հայրից երաժշտությունը, դուք ասեք ստանում, այստեղ շատ գեղեցիկ հայրենով նա ներկայացրին այն, այո, դասարանը զնտեսագիտական ես 10 տարեց, ձեր նախությունները շատ լավ գիտեմ, բայց ճիշտ նշվեց, ուզում եմ շարունակել Ընկեր Արուստամյանի միտքը, չի կարելի սիրել հայրենի պահած այն ճանաչել։ Ձեր այսօրվա ներկայացումը ես համարում եմ հայրենասիրության մեծ դաս, հայրենագիտության մեծ դաս, հայրենաճանաչողության մեծ դաս։ Դուք կճանաչեք ձեր հայրենի, կտսիրեք, ճանաչել ու սիրել կտաք։ Ես սա կդառնա ճանապարհ, որ գնաք ձեր երկիրը։ Ես ողջունում եմ ձեր կատարած աշխատանքը, շնորհակալ եմ ձեզ տալու աշխատանքի համար, հաճախ ես էլ ձեր մասին եմ եղել որոշ հարցեր քննարկելու առումով, բայց որ այսքան համապարփակ, այսքան վարպետորեն, այսքան հայեցի, այսքան ճիշտ կարող եք ուք աշխատանքը կատարել, սա ինձ համար ողջունելի եւ քննարկելի է։ Այսօրվանը սկսեք սիրել ձեր երկիրը ավելի, ճանաչել ձեր երկիրը ավելի, մաս առ մաս դուք ամբողջությունը կդառնա դա։ Սիրեք դուք ձեր հայրենիքը, կտեսնեք, որ դուք կդառնաք ձեր հայրենիքի ուժը, դուք ուժ հասնեք այդ հայրենիքը, թող խաղալ լինի ձեր կյանքի ընթացքը և հետագայում պարտանան ձեր բոլոր հաջողություններով։ Շնորհակալություն, բոլորին։